Ընտրություններին մասնակցելու են ուժերը, մի տարբեր քաղաքական ուժեր, որոշ մասը արդեն դրա մասին հայտարարել են։ Ես կարծում եմ նաև հաշվի առնելով նախորդ ընտրությունները 2021 թվականի շատ կարևոր եւ առանցքային է, որպիսի շատ մասնատված չլինի ընդդիմությունը։ Մեկ միասնական ճակատ անիրատեսական եմ համարում եւ նաեւ ինչ որ առումով ճիշտ չեմ համարում մեր ներկա այս օբյեկտիվ իրականության մեջ որ ունենք, բայց մասնակցությունը եւ հաջողությունը հավանական եմ համարում շատ բարձր, եթե իսկապես լինեն խոշոր միավորներ, որոնց շուրջ այն ուժերը, ովքեր չունեն հնարավորությունը, բարձ երևում է որ չունեն հնարավորությունը հաղթահարելու մինիմալ շեմը, այսինքն 4%-ը, որովհետեւ միանան այդ ուժերին, շատ հուսադրող է, որ նման երևույթներ նկատվում են, կան հայտարարություններ, կան արդեն ուժեր, որոնք միացել են ավելի մեծ ուժերին եւ սա բավական հուսադրող է։ Կարծում եմ հիմնական այս հաջողության գրավականը հենց այս process-ի շարունակականության մեջ է լինելու։ Իսկ ընտրությունները իհարկե չկա ակնկալիք, որ լինելու է այսպես fair play, արդար խաղ չի լինելու, չեմ տեսնում, բայց նաև պետք է պատրաստ լինել այս ամեն ինչին դիմակայելու, դիմագրավելու համար։ Կարծում եմ կան այդ գործիքները։ Գիտեք ինչն է նաև խնդիր, որ այսօր մենք տեսնում ենք արդեն երկար տարիներ ցանկացած խախտումներ, որոնք արվում են այսօրվա գործող իշխանության կողմից, գրեթե չեն ոչ մի կերպ ուշադրության չեն արժանանում եւ չեն քննադատվում այն երկրների եւ կառույցների կողմից, ովքեր ավանդաբար քննադատել են այս ամեն ինչը նախկինում։ Սա շատ հստակ է երևում եւ նաեւ մեր արևմտյան այսպես գործընկերների հետ ես նաեւ որպես падգամավոր բոլոր շփումներով այս հարցը բարձրացվում է, այսինքն ես նույն ասում եմ, թե այն խախտումը, որը հիմա արվում է, եթե դա լիներ 10 տարի առաջ, շատ լավ հասկանում ենք, թե ինչ արձագանքներ կլինեին ձեր դեսպանատների կողմից, տարբեր կառույցների կողմից, մարդու իրավունքների, մնացած հարցերով խախտումները եւ տեղ է գալիս, որ այսպես ընդունում են, ասում են այո, մենք ընդունում ենք կան երկակի խաղի ստանդարտներ, այսինքն գլոբալ այս արևմուտք եւ Ռուսաստան հակամարտության այս գլոբալ ֆոնին կարծես այստեղ ինչ արվում է, ուղղակի պարզապես աչքափակվում։ Սա ավելի դժվարացնում է, որովհետեւ սա զսպող գործոն է եղել նախկինում։ Միշտ սրա հետ հաշվի են նստել, հասկացել են, որ սխալ բան անելուց կոպիտ ասած ձեռքներին խփող կա։ Հիմա դա չկա, ցավոք սրտի դա չկա, ու սա մի քիչ ավելի դժվարացնում է այդ գործը, այստեղ կարծում եմ այս պարագայում պետք է իսկապես հույսները դնենք մեր վրա, մեր ժողովրդի բարձր գիտակցության վրա եւ փորձենք խոսել, բացատրել այս ամեն ինչի անթույլատրելիությունը։ Բաժանորդագրվեք Արմատ մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում եւ Telegram-ում։